պետք է հետ գնալ։ Եթե Աննան գիտի անունը, ուրեմն հնարավոր է էլ ինչ-որ ինֆորմացիա ունենա, եկեք հետ գնանք։ Չէ, հետ չենք գնի։ Ինչի՞։ Որովհետև Աննան իր մամայի հետ էր, ու մաման իրան քաշելով տարավ ներս։ Հա, բայց մենք չգիտենք Աննայի մաման ինչ է ասել իրան։ Գիտես, չեմ կարծում, որ կարելի է լինել սրիկա ու հետո այդ ամեն ինչը արդարացնել սիրով։ Դե հա, դա լավ ճիշտ է։ Ես Ադայի ու Արամի հետ եմ գնացել այնտեղ։ Հետո։ Հաստատ մենակ ես։ Իհարկե ոչ։